Սպանության փորձ Գյումրիում մարտի 1-ի ժամը 10-ի սահմաններում Գյումրի բժշկական կենտրոն է տեղափոխվել Վարդպաղ թաղամասի բնակիչ 1996 թվականին ծնված Գայանե Գրիգորյանը։ Նա ըստ բժշկական կենտրոնի մասնագետի փորձել է կյանքին վերջ տալ տանը կախվելու միջոցով։ Նրան հարազատներն են տեսել և տեղափոխել հիվանդանոց։ Աղջիկն այժմ գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, ստանում համապատասխան բուժում։ Բուժական միջոցառումներից և համապատասխան հետազոտություններ անցնելուց հետո ունենք այսօրվա այս պահի դրությամբ դրական դինամիկա գիտակցական առումով, նաև վիճակը կայուն է, կարելի է գնահատել միջին ծանրության։ Հիմա ևս անցնում է որոշակի